2008 թվականին Անին ու Մեսրոպը կազմեցին իրենց ընտանիքն ու անգամ չէին էլ կարող պատկերացնել, որ ամուսնությունից 16 տարի անց ընտանիքում երեխաների թիվը կհասնի 11-ի։ 11 երեխա ունեմ, լավաց բան եմ, նպաստը հազիվ երեխաց եմ հասնում, ուտելիքին եմ հասնում, դպրոցի շորերը, ամուսինս երկրորդ կարգ։ Կատնախբյուրի այս տանն առանց մշտական աշխատանքի Անին ու Մեսրոպը մեծ դժվարությամբ հոգում են իրենց ամենօրյա հացի խնդիրը, իսկ կացարանի պայմանները օր-օրի վատթարանում են։ Արդեն 10 տարի աստեղ եմ ապրում, կրիշը փլվելա, վերել ես արկել, հիմա ջուսաղ անձրև, ջու լրիվ կաթում ես։ Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում, Անին ու Մեսրոպը կխոսեն իրենց խնդիրների և 11 անչափահաս երեխաներին մեծացնելու դժվարությունների մասին։ 11 քայլ կիսաբաց լուսամուտներից ներս։ Երբ եք որոշել ամուսնանալ, 11 երեխա ունենալ, եթե իհարկե որոշել։ 2008 թվին ամուսնացա, եկա գյուղ, ինքը եկա բան, ամուսնացա, եկա տանը, փլված չէր։ Ամուսնուներ ունեցա առաջի երեխա։ Եկեք մի հատ հերթականությամբ հասկանանք, դուք նախ շփվել եք այդ տղամարդու հետ, ճանաչել եք իրար մինչև ամուսնանալ։ Չէ, դե չեմ ճանաչել, ամբան ամուսնուս մորաքույրը եկա մեր գող բան մեծավան, այդ առաջի օրը, հետո երկրորդ օրը եկան ու այտենց հարսանիք արեցինք։ Այսինքն հարսանիքի օրն եք առաջին անգամ ձեր ամուսնուն տեսել։ Չէ, երկրորդ, առաջի օր տեսել ենք, մյուս օրը։ Ահա, շփվել եք գոնե առանձին, չգիտեմ, ոնց է եղել։ Դե մի օր մեկան իրանք տեսան, հաշփվել ենք ընդամենը կես ժամ։ Լատենց է մյուս օրը եկան, դուք էլ եք ճպտում ձեր ասածից հետո, 30 րոպեում ի՞նչ եք խոսել։ Մյուս օրն են եկել։ 30 րոպե ասում եք շփվել եք ձեր ամուսնու հետ մենը։ Գնացին, հետո մյուս օրը եկան։ Այդ փաստորեն շատ էր, հա։ Դուք հավանել եք այդ տղամարդուն։ Հա։ Ինչը։ Ինչը ձեր աչքին լավը թված, ինչը շոյեց ձեզ, ինչն էր դուրեկան այդ տղամարդու հետ կապված։ Ինքը։ Ընդհանուր առմամբ։ Հա։ Իսկ ինչ ասաց ձեզ, որ որոշեցիք գիրկը նետվել։ Ոչ մի բան չասաց, ասա ամուսինս բանը ասաց, որ կամուսնանաս, ես էլ ասեցի հա։ Քանի տարեկան է Իրանի ջան։ Ես 18։ 18, ծնողները ինչ որ կերպ քեզ ուղղորդեցին, ասացին դեռ ժամանակը չէ, թե ասացին հարմար տարբերակ է։ Չէ, ասացին ժամանակը չէ, դե ես էլ ամուսնացել։ Մինչև դա ամուսնության առաջարկ կստացել էիք երբեպե։ Հա։ Մորաքույրը մեր գյուղում ամուսնացած է եղել։ Ահա։ Եկել գնացել է, տեսել է, հետո գնացել են, հետո բարեխոսել է, հա, անընդհատ պատմել է ձեր ապագա ամուսնու մասին պատմություններ։ Իսկ դուք ընդհանրապես չէիք մտածում, գոնե լավ, մեկ օր մի պատտվեք, տեսնեք միմյանց, մի քանի ժամում ես չեմ հասկանում ուղղակի։ Չէ, չենք պատտվել, ես իսկ դուք մենակ չեք։ Հիմա ես վստահ եմ հեռուստադիտողների մեծամասնությունը եւս չի հասկանում եւ մարդիկ չեն հավատում, որ ձեր տեսակ մարդիկ իրական են եւ այն որոշումները, որ դուք կայացնում եք, եւս իրողություն է։ Պարոն Մուրադյան, ես դրա համար եմ անընդհատ ես փորձում հարցերի միջոցով հասկանալ այն մտածելակերպը, որ դուք ունեցել եք 18-ում։ Հիմա ձեր 11 երեխաներից մեկը, եթե 18-ում ամուսնանա, դուք դա ո՞նց կընդունեք։ Նույն ձեր փեսան ապագա, որ գա կես ժամ շփվի ձեր աղջիկա հետ ու ձեր աղջիկը ասի այո, համաձայն եմ, կընդունեք։ Հիմա չեմ ընդունի ես, որովհետև հիմա ուրիշ ձև այն առաջ ուրիշ։Որոշակի խնդիրներ ունեք առողջական։ Ահա։ Ի՞նչ խնդիրներ։ Աշկերտ մոմենտն է։ Ինչպես։ Աշկերտ։ Տեսողության հետ խնդիրներ ունեք։ Տեսողության, հա։ Դա նոր խնդիր է, թե։ Չէ։ Շուտ մնից էլի փոքր ժամանակից։ Դա կարդ միակ խնդիրն է, որ ախտորոշված է, այսինքն դուք տես զգում եք, որ վատ եք տեսնում։ Հա։ Բժիշկներն այլ խնդիրների մասին խոսել են ձեզ հետ։ Ինչ են։ Ոչ։ Խոսել են, այո։ Շատ լավ, որոնք են եղել այդ խնդիրները, կհիշեք Մեսրոպ։ Ներվային համակայքը դրանից հետո։ Հա, ներթային եք։ Հա։ Դպրոց գնացել եք։ Հա, մինչև 8-ը։ Բայց սովորել եք այդ գնալը, նկատի չունեմ ֆիզիկապես դպրոցում եղել եք թե չէ։ Դպրոցում։ Հա, բայց չի, մինչև 7-8
գնացել եմ ինչ որ չափով սովորել եմ։ Ինչ որ չափը ո՞րն է, այսինքն դες պարզապես դասանից դասարան են տարիներին ինչպես ընդունված ես տեղափոխել, թե սովորել ես։ Ես աշկերտ սովորել եմ, բայց չէ։ 6 տարիներն էլի մի քիչ։ Ահա։ Ես աշկերտ պայով դպրոցի գնացել։ Քիչ ու միջ էլ դա։ Թե չէ մինչև առաջ երկրորդ, երրորդ, չորրորդ, 5, 6 լրիվ գերազանց էր։ Լավ։ Դուք հասկանում եք, որ օրինակի համար դուք նախ եւ առաջ խնամքի կարիք ունեք։ Ձեր խնամքի տակ 11 երեխա պատկերացնելը առնվազն դժվար է։ Շատ։ Շատ լավ։ Բա ո՞նց եք համարցակել 11 երեխայի հայր դառնալ։ Երեխա սեր մարդ ենք, բայց ինչ ունենք։ Չէ, որ երեխան եք կարողացել լավ խնամել ու լավ ապրել, որ դուք ձեզ լավ եք զգացել ու զգացել եք, որ կարողանում եք տան հոգսը, այդքան երեխաների հոգսը, ամուսնու հոգսը կամ ամուսինն էլ ձեր եւ երեխաների հոգսը, միչե որ երրորդ երեխան եք հասկացել, որ լավ եք ապրում։ Երկրորդ։ Երկրորդը 12 տարեկան է, ճիշտ եմ։ Հա։ Ահա։ Վերջին ձեր երեխան 2 ամսական է։ 2 ամսական։ Երկրորդից հետո քանի երեխա եք դեռ լույս աշխարհ բերել իմանալով դժվարությունների մասին։ Մենք, այո, հաշվել գիտենք մենք։ Ուզում եմ հասկանալ այդ համարձակությունը որտեղից։ Լավ, ձեր ամուսինը շատ երեխա սիրում է։ Դուք ինչ ցանկություններով եք այդ երեխաների մայրը դառնում։ Ճիշտ եմ հասկանում, քանի հղիություն ունեցել եք, այդքան էլ ծննդաբերել եք։ Երբեք չեք պաշտպանվել, չեք պլանավորել։ Չէ, բերել եմ այդքանը։ Չէ, դե եկ ամեն երեխայից հետո ինչ հույս ունեիք։ Սպասումները ումից էր, ինչից էր, որ ինչ որ է, պատկերացնել ունենք նրանք երբևէ ինչ որ մեկից օգնություն խնդրել են։ Չէ, իրենց բարեկամներից պետք է ոչ մեկից, ոչ մեկից, ոչ նախից, ոչ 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 խնդրեիք ու պետք է պահանջեիք, որ մենակ ես եւ ձեր երեխաները իրավունք ունեն։ Բարեկեցիկ կյանքի։ Մենակ նպաստով բարելեմ։ Բայց ես եք այդ թոշակը ինչքան տներեք հանդել, ըստիս այդ փարոսը, նպաստը, որը պիտի օգներ, ինչքան տներեք հանդել։ Ինչքան մարդկանցը հետ պահել, ստիպված լինելուց, աշխատել, ձգտել, ինչ որ մի բանի հասնել, այդ թվում նաև ձեզ վստահ եմ։ Այդ բանով ես էլի աշխատել եմ, ինչքան։ Ինչ եք կարողացել անել։ Հողագործություն, ինձ որ փողով, բանով, որի մտան։ Աստված ձեր երեխաներին մեծը պահի, բայց ըստ ձեզ երկու երեխային է հեշտ պահել հողագործությամբ ու այն գումարներով, որ ձեր տուն մուտք են գործում, թե 11-ին։ Համենայն դեպս ձեր կինը առաջին տեսանյութի մեջ նպաստից էր ավելի շատ բողոքում, քան աշխատանք չլինելուց։ Լավ հաշվարկի արված իրենց կողմից այ Տիկին Գրիգորյան, որ ասեցիք, ինչ սպասելիքներ ունենք։ Սպասելիքը այսպես էր. ամեն տարի հղիություն, միլիոն ու կես գումարը ստանում ապրում, նորից մյուս տարի հղիանման, նորից միլիոն ու կես գումարը ստանում։ Էս է սպասելիքը երկրորդից հետո։ Ինչի պարշի մենք էլի ենք ունեցել։ Դա չի նշանակում, որ պետության քաղաքականությունը առնվազն սխալ է։ Այո, ես իրավունք չունեմ սխալու ճիշտ ասելու, որովհետև այդ ոլորտի մասնագետ չեմ։ Ես լրագրող եմ, որը հարցը բարձացնող է։ Ճիշտ է թե սխալ, պիտի ոլորտի մասնագետները քննարկեն ու հասկանան, այն որ դա ցանկալի նպատակի չի տանում, արցանագրել ցավոք սրտի, որպես փաստ կարելի է։ Եթե այդ 1.5 միլիոնը օգնություն է, ուր է գնացել այդ օգնությունը, ուր է ծախսվել։ Վերջ, մեկ էլ մյուսը տարի նորից հղություն, նորից միլիոն ու կես, նորից երկրորդը նշանակում է, որ հավանաբար ներ տեսեք այդ ընտանիքում ինչ պայմաններ են, հա, ծնողները իրենց 11 երեխաների հետ։ Կարվատներս են ջարդված, երեխեքը երկու լարի ոտու գլուխ են քնում, ըստեղ էս լարիվս մի սենյակում են քնում, ընդեղ հապանը ռեմոնտ արված չի, ցուրտա, ըստեղ ենք վարում, ըստեղ քնում ենք։ Պետը վարում են փետով, ամուսինես ուսովա փետը բերում, վարելիկը տենց են գանում, ոչ մի տրանսպորտ չունենք, ոչ մի բան չունենք, հատակները սենց մաշված, քամիա դուրս գալիս, պահարանում դնում եմ շորերը, չի տեղավում երեխան շորերը, կեսն էլ վերև եմ հանում դնում սենց դիվանու վրա, երեխեքը տանն են նստում ուտում, մենք էլ ստեղ, սեղան չունենք, աթոռներ չունենք, էս ուտելու բան դե նապաստի հետ հասնում եմ, առնում եմ,
Կեսը դպրոցի, կեսը գրքի, կեսն էլ ուտելիքի։ Պատերը, այս լրիվ անձրևից ա եղել, որ անձրևը եկել ա կրի շեփելվել ա, սաղ անձրևը լցվել ա, սենց բլվել ա։ Կրի շեփելվել ա, սաղ ձյուն բանը, կրի շեփ, սաղ վերցի տարել են մի հարևանի դուռ ա գցել, սաղ անձրև ձյուն ինչ գալիս ա ներս ա լցում, վերևում կաթում ա։ Լված կանում եմ ծառը ջրով, տակ ու պաղ ջուր չունեմ, ձյուն էլ լնի, անձրև էլ լնի, ձերքով եմ անելու դուրսում ծառը ջրով։ Այն փոքրերին դա ջուր տնում եմ, տակացնում եմ տունը, հազիվ ցուտ ա, այն փոքրերին դնում եմ դաշտի մեջ, լողացնում եմ, անում եմ, հետո նոր մեծերին եմ լողացնում, հազիվ հասցնում եմ, որ երեխեքը չսառեն։ Հիմա պարոն Դավթյան, մի այսպիսի հարց, օրերախմույն հակահրդեհային, սանեպիտա, սան համաճարակային եւ այլ կայանները միայն նրա համար են, որ գնան ինչ-որ մեկին բռնեն տու գանեն, թե պետք է ուշադրություն դարձնել այսպիսի իրավիճակներ, որը ոչ միայն, ոչ թե ասում եք, չի բավարարում ինչ-որ բաների, այլ ընդհանրապես գոյություն չունի մինիմալ անվտանգության կանոնները։ Դուք այդ հարցի պատասխանը ինձանից լավ գիտեք, այո, կանոնակարգված իրավական նորմերով կարգավորված է, եթե չկան այդպիսի, եթե այդ պայմանները բարվոք չեն, հետեւաբար անմիջապես պետության պարտավորությունը առաջ գալի հանձին ըստվյալ դեպքում տեղական ինքնակառավարման մարմինների զեկուցագրերի հիման վրա կարող են անգամ երեխաներին վերցնել ծնողներից, որովհետև այստեղ խշահը նորից երեխան է, այսինքն գերակշռ երեխան։ Դա ոչ է, գումարները որ պիտի վերցնեն, թակարդակը բարելավ են այս ընտանիքի պայմանները, որ այս բարելավել է, այլ է, միշտ մենք հանդիպել ենք իրավիճակը։ Բայց պայմանները բարելավելով այս ընտանիքի ծնողները ի՞նչ են իվիճակի։ Իվիճակի անհրաժեշտ է, արդյոք կառավարման հմտություն 28-ում տեսա ներերեցություն, որ ներկայացվեց իրավիճակ այնպես ինչպես ներկայացվեց, այսինքն դուրսը լվանում են երեխաներին, հոգի են տանում այն ծանր պայմանները, ինձ մոտ մեկ հակասություն առաջավ, երևի դուք հիմա կպարզաբանեք դրա հետ կապած։ Տունը կար լվացքի մեքենա, ուզում եմ հասկանամ այդ լվացքի մեքենան ձեզ ով է տրամադրել և ինչի համար։ Այդ տեսեք պարոն Մուրադյան, ձեր հարցի պատասխանն է, լվացքի մեքենան չէ, չի աշխատում, այսինքն կառավարման, քաղաքացիների կառավարման հմտությունները այստեղ փոքր են, այսինքն ինչքան պետությունն էլ աջակցի, արդյոք այդ ընտանիքները հատկապես որևէ ենթակառուցվածք կա համայնքի կողմից ապահովված, օրինակ ջրամատակարարման, գազամատակարարման, էլեկտրոէներգիայի մասին, որտեղից է այդ ամեն ինչը ստամ, ունեք դուք տան այդ ամեն ինչից, ջուր ունեք տանը, չէ, ջուր չունենք, հայատունն է, գազաֆիկացում ունեք տան, նոր են քաշելու 400,000 են ուզում մի տոչկի, եթե այս մարդիկ իվիճակի չեն, անզեն աչքով երևում է, հա, ես գնահատական չեմ տալիս, այդ երեխաների համար ինչ որ մի բան այս պետությունն անում էր, որ իրենց իր ծնողները չեն կարող, հասկանում ենք, մենք անում ենք, որ այդ երեխաները իրենց մամայից ու պապայից ավելի լավ ապագա ունենան։ Համենայն դեպս ես հարթակում գոնե փորձում ենք բարձրաձայնել, որ ինչ որ մեկի ուշադրությունը հրավիրել, դուք հնարավորինս կամ մենք յուրաքանչյուրս մեր կարողացած չէ, բայց դա այնքան չնչին ա, դեռ մի ամբողջ համակարգ պետք է աշխատի այդ ձեր հարցի պատասխանելու, ամենը կեսի համար նույնիսկ, ուր մնաց լիարժեք այդ մարդասիրական սկզբունքները պահպանում են։ Բայց մենք ունենք այդ համակարգը, ունենք ահռելի միջոցներ ծախսված այդ համակարգի համար։ Եթե մենք համարվում ենք սոցիալական պետություն, բառը խնդրում եմ հիշել։ Դուք էլ համարվում ենք, հիշեք։ Այո, համարվում ենք ընդամենը եւ վերջ։ Ես ուզում եմ նաև ներկայացնել մեր զրույցը Կատնախբյուր համայնքի վարչական ղեկավարի հետ, Արթուր Սավթալյանն է հարցերին պատասխանել։ Արդեն թվականակը ասում է, էլի չէ, ասենք ինչքան 11 անչափահաս երեխեք երկու ամուսիններով, ես իմ ասենք աշխատանք չունեն մշտական, ծանր վատ սոցիալական վիճակում են իրանք, որ ասեմ լիարժեք չէ, բայց ես իմ սովորական էլ մի քիչ սենց անկազմակերպ, անպատասխանատուղաներ կա էլ իրանց մոտ, ինտելեկտին համապատասխան են տանուքեն էլ, սենց ասեմ, աշխատում են ֆիզիկապես, ասենք ամուսինը աշխատող մարդ, ասենք եթե ավելի կազմակերպված աշխատեն, ավելի ես իմ սենց պլանավորված բան, երևի իրանց վիճակը ավելի լավ լինի, ասենք ապրելակերպը կեցությունը, միշտ էլ զբաղվել են, միշտ էլ հնարավոր օգնությունները հատկացվել ա իրանց, եթե ինչ-որ ասենք օգնությունը, ինչ-որ ծրագիր ա, միշտ իրանք ներկայացվել են, անգամ իրանց տան կտուրը կազմակերպության միջոցով ենք
ասենք կազմակերպը ամբողջ տանկը լուր է փոխվել, միղվա ընտանիքներ է տրվել, ասենք հագուստ, սնունդ, միշտ կարելի ասել, որ ռեգուլյար միշտ իրանց օգնել ենք։ Դուք ասացիք, որ դիմել եք եւ բոլորին օգնել են բացի ձեզանից, ինչ կասեք այս մասին։ Ներողություն, ոչ մի բանով եմ մեզ ճոգնել։ Մենակ երեխան մի ասենք ո՞ն է ձեռնիկ, մի հատ կոշիկ են տվել ու ոչ մի բանով ճոգնություն։ Տանիկը չեն վերանում։ Տանիկը տանիկը վերանում, այդ իրանք չեն արել։ Ինչի՞ է համայնքապետանը պատկերացնում, որ բարեգործական կազմակերպությունների նման։ Ինքը իզորույա մենակ ֆինանսապես, սոցիալապես ինչ որ հարցեր ունի։ Դուք ակնկալում եք ծնողավարություն, կենցաղավարություն սովորեցնել, ամեն ինչ։ Այստեղ են ասել այդ դեպքում։ Հետ եմ լսում ձեզանից։ Այս տենց բան երևի որ երբևիցե ես իմ 53 տարեկանում Հայաստանում չեմ տեսել։ Հիմա մենք չկա տենց բան։ Ես ուզում եմ նաև ծանոթանանք այս տանը մեծացող 11 երեխաներից 4-ի հետ, ավակների հետ։ 4-ին կտեսնեք, 3-ին կլսեք։ Դե իրանք ֆորտունը չեն լինում, փոճուները իմ մոտ են մնում։ Դպրոցում որես նորմալ անցնում։ Կա վաղ, որ դպրոցում գնում եմ, ցավեր եմ ունենում, ուղարկում են տուն։ Ստամոքսս ահա որ ծևի ցակոցներ ունեմ, դրա համար ուղարկում են տուն։ Դպրոցում չկա բուժկետ։ Մի անգամ որ փող որ չէին տվել, գիրք ոչ մեկից գիրք չէին տվել, որ արդեն մեծ ենք, բոլորիս էլ փող ավա, դրա համար որ փող չէին տվել, գիրք չէին տվել։ Երևում եմ, որ բոլորս մի սենյակում ենք քնում։ Որ օրը լինում է, որ դպրոց չենք գնում, որ հիվանդ ենք լինում, դրա համար դպրոց չենք գնում։ Ընկերներից հետ խաղում եմ բեռնոցի, տապոցի, ընկերներս։ Փոքր հատունեմ չեն կարական։ Գնում եմ ֆուտբոլի խմբակների, որ վեցանամ կդառնամ ֆուտբոլիստ։ Հարավոտյան արտանում եմ, շարսակնում եմ, լավացում եմ, հացում ուտում, դասացուցակից եմ դնում, գնում եմ դպրոց։ Դպրոցից որ գալիս եմ, հիմնականում տանը դասերս մենակում անում։ Ուզում եմ, որ մեզ մի հատ տուն տան։ Այստեղ ամեն ինչ վատ է։ Ռեմոնտ արած չի, փող չունենք, որ անենք։ Այստեղ սենյակ չունենք, որ ամեն մեկը մի տեղ ենք գնում, ամենս մեկը մի սենյակի մեջ գնենք, բոլորս երկրորդ ենք գնում, որ լավ տուն լինի, նորմալ թազա տուն։ Բոլորս լավ կոպրեն, մեն ունեմ է ամեկս մի սենյակ։ Հարց եմ տալիս բոլորիս, արդյոք այս երեխաներից որևէ մեկը կլինի հեքիաթի օրինակ, ով վատ պայմաններից կդառնա աշխարհահռչակ մարդ։ Բոլորը դեք չեք հասկացում իմ ասացի վրա։ Ես հուսով եմ, որ այս մարդկանց հետ այս երեկո ձեր ծանոթությունը առնվազն մտածելու տեղիք կտա շատ բաների մասին մեր շրջապատում։ Այսօր այսքանը առողջ ու երջանիկ եղեք։ Կհանդիպենք ցտեսությունը։